Սիրելի հեռուստատեսողներ, դուք գիտեք, որ քաղաքական իրավիճակը կրկին լարվել է, պարոն Ծառուկյանը Հայաստանում չէր, նա հիմա Հայաստանում է եւ մենք փորձենք հիմա լսել նրա կարծիքը քաղաքական զարգացումների մասին, բարեկո պարոն Ծառուկյան։ Բարևեզ։ Պարոն Ծառուկյան, դուք Սերժ Սարգսյանի եւ Քոչարյանի հետ համագործակցում եք, ուզում եք նրանց բերել իշխանության։ Այդ հարցը դրված օրակարգում եւ մարդիկ ասում են, այ Ծառուկյան ուզում է Քոչարյանին կամ Սերժին բերի իշխանության։ Ուրեմն Պետրոս, ես ասենք թե մարդ է, որ երբեք որ ինչ որ բարբերնիցս դուրս է գալի, ես գիտես հազվադեպ մարդկանց եմ, որ ասել եմ, ես ինչ որ ասել եմ, իմ ասածներն արել եմ, չկա այդպիսի բան, որ առաջ չլինեմ։ Ես ասում եմ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, իրենք ասենք թե իրենց պաշտոնավարման ժամանակ արել են։ Այսօր ես կարա մեկ անգամ եւս իմ ժողովրդին ասելու, որ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան իմ բարգավաճի հետ կապ չունեն եւ նրանք չեն կարող բարգավաճով իմ միջոցով ինչ որ գան քաղաքականություն։ Ես ասում եմ որպես Ծառուկյան, եթե այդպեսի բան լինի, ուրեմն ես անբարեական ընտանիքի զավակ եմ։ Ես չեմ կարա մարդկանց հասցեին, որոնք եղել են մեր երկրի առաջի դեմքերը, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, որևէցե այլ, ասենք թե ինչ որ այլ կերպ արտահայտվելու, ես այդ մարդը չեմ։ Հերիքա ժողովրդին, հասկանում ես, այսպեսի ինչ որ ցեղ շպրտելով, ֆրցնելով, ասելով, այս ժողովուրդը մեղ կա, ձեր ցավը տանեմ, ոչ թե խոսքեր պետք է ասեն, գործ պետք է կատարեն։ Քաղաքապետի ընտրություն եղավ, ես այսքան կարայի չմասնակցեի, ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ երևալու, ոչ մի ոչ փող վաստակելու, այլ հակառակը հնարավորությունս օգտագործեմ իմ երկրի, իմ ժողովրդի համար։ Ես նորից եմ ասում, ոչ թե խոսքեր եմ ասում, իրական դա է, հաթաթ նայեք, չի կարելի ժողովրդին այսքան խափել, ֆրցնել, կամ ասենք տարբեր ձևերով, Facebook-ներով, եսի միշտ տարածելով, քաղաքապետի ընտրությունը բերեցի 20 պետությունից, 38-ը քաղաքապետ, քաղաքապետ, որը 10 մեր պետության չափ բնակիչ ուներ, 28 միլիոն, քաղաքապետ, որ աշխարհի 7-նյակի մեջ համատե ամենալավ քաղաքապետը, Անգլիայից, Իտալիայից, Իսպանիայից, Սինգապուրից, բերելով ներդրողներին, 18 ներդրող էի բերել, քաղաքական գործիչներ էի բերել, որոնք մարդիկ տեսնելով, ասելով, քննարկելով ծրագիրը, պատրաստ էին ներդնելու, ոլորտներով, բաժանելով, ասելով, իհարկե մեր աջակցությամբ, մեր վստահությամբ։ Ու ես իմ ժողովրդին ասացի, ժողովուրդ ջան, երևանցիներ ջան, որ պատրաստ են ոչ թե ծրագիրը ձգվի, հիմա փող չկա բյուջեում, գարունը կլինի, գարունը մինչև հավաքվի, տարվա վերջ պետք է լինի, ասի հաղթելուց անմիջապես մյուս օրը ծրագրերը իրականացնել եմ, ես տեսնում եմ իմ ժողովրդի հետ շփվում եմ, նրանք այսօր սաղ բոլորը դուրս են եկել փողոց, լավ ապրել են ուզում, ուզում են այդ տանջանքից, այդ չարչանքից դուրս գան, բոլորն են ուզում, որ այսօր ես ասում եմ Երևանում մարդիկ կան, բնակարաններ, երկու սենյականոց բնակարանում 9 հոգի, 12 հոգի, որ 27 տարում բնակարան չեն ստացել, գոնե հնարավորություն ունենան, ասել են 65,000 դրամով, գոնե տարեկան 2,500 հոգու համար 12 թաղապետարաններում, ասեն թե թաղերում կառուցվի, 8 տարում, որ մարդը կարող է բնակարանի տեր լինի, որ արդեն ծրագրերը պետք է իրականացնենք, անենք։ Բոլորը գիտենք, ասենք, տամ հիմա լիֆտերի հարցներ, կամ ասենք թե վթարային բնակարանների հարցներ, երթևեկության հարցներ, որ արդեն պայմանավորված եկած, կամ լիֆտերի վերականգնման, հիմա ասեցին, դե ես ինչ ասեմ, շնորհավորեցի, չէ՞, ոչ ասեցի, բայ չէ էսյան։ Բոլորը վերագրեցին ոչ թե քաղաքապետի ընտրություն, այլ շուհու, որ հեղափոխություն, հանրապետականը չեր մասնակցում, բացառված, ոչ տեխնացու կար, որ այլ մասնակցում էին, ում օգտին, թող ասեմ, որ 12 թաղապետերը ում էին աջակցում, Երևանի թաղապետերը, Երևանի թաղապետարան, թաղապետերը, այո, կամ այդ երևացող մեծարուստ օլիգարխները ինձ էին աջակցում, հանրապետականի, հանրապետականի իհարկե, դե այսինքն նրանք, ոնց ասեմ քեզ, ով իշխանությունն է, նրա կողքին են, հիմա նրանք ում են աջակցել, դու բոլորն էլ գիտեն, ժողովուրդ էլ գիտեն, չէ՞, բայց ես ինչ ասի, ձեր ցավն էլ տանեմ, շնորհավորում եմ, ես ցանկանում եմ վերնավոր աշխատանք եւ ծրագրի իրականացում, հիմա տեսնեմ մեր հարգելի քաղաքապետը իր ներկայացած, թե չգիտեմ ինչ էլ ծրագիր է ներկայացել, այդ ծրագրերը օր-օր իրականություննա դառնալու, երթևեկությունն է փոխվելու, լիֆտերն են լրիվ 4 մետրանոց լիֆտեր լինելու, այն միջին խավը ունենալու արդեն բնակարաններ, 8-ից 10 տարում 50-60 քառակուսի բնակարաններ են ունենալու տարեկան Երևան քաղաքում, թող վերցնի, մենք էլ կտեսնենք։ Պարոն Ծառուկյան, ասում են դուք չեք աջակցել հեղափոխությանը,
մենք ձեր հետ քննարկելու չունենք այդ թեմա, դուք ստիպված եք եղել դա անել, ազգային ժողովում ստիպված եք եղել, և հետևաբար ձեր հետ կիսվելու, քննարկելու կոմպրոմիսի թեմա չկա։ Ուրեմն ես հիմա ասեմ, թող իմ հարգելի բոլոր ժողովուրդներ և սփյուռքահայությունները և Հայաստանի հայությունները տեսան, որ առաջի օրվանից հեղափոխությամբ, որ պարոն Նիկոլ Փաշինյանը, որը մասնակցում էր Լեննականից, մենակ, որ նայում էր դաժե քայլելով 2 հոգով, 3 հոգով, 20 հոգով, գալով հասավ Երևան։ Հասնելով Երևան առաջի հանդիպում օպերայում եղավ, ինչքան մարդ կլեր առաջի հանդիպմանը, Պետրոս։ Առաջինը քիչ էր։ Ինչքան էր։ Ու չեմ հիշում, բայց քիչ էր։ 800, 1000, 1200 մարդ չէր։ Այդ ո՞նց էլավ երկրորդ օրը ավելացավ։ Ո՞նց եղավ։ Ո՞նց եղավ, ուզում քեզ ասեմ։ Դա լումանն է։ Ո՞նց լումա։ Խիմչա լումա ով ունի։ Ես ասեմ, հեղափոխությունը մեքենաներով ջերեր եմ ուղարկել։ Կողետել են ասում, չի եղել։ Ես նույնց եմ ասում, ամեն ինչով, ու ամենակարևորը մի բան էլ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանին, Սասուն Միքայելյանին, Արադ Միրզոյանին, որ ձերբակալեցին, որ այդ միանգամից վերցրեցին ու տարան, ինչ եղավ։ Ով առաջինը իրենց կողքը կանգնեց, հայտարարեց, որ ես իրենց կողքին եմ, իմ ժողովրդի հետ եմ, ժողովրդի կողքին կանգնած եմ, իրենց, ոնց ասեմ, ծրագիրը, նպատակը պետք է իրականություն դառնա։ Այդ ժամանակ ոչ մեկը չգիտեր, չեն պատկերացնում, մտքով չեր ասնում, և Նիկոլի մտքով էլ չեր ասնում, որ հնարավոր է Սերժ Սարգսյանը հրաժարական տա, որտեղ բացառված էր, բայց ես կանգնել եմ կողքին, և Սերժ Սարգսյանի հետ շատ սուր խոսակցություն ա եղել այդ ժամանակ, հենց այդ պահին հայտարարությունից հետո, իրական մարդկին կարան Սերժ Սարգսյանին ի՞նչ ա պատահել, որ ես ինչ կատարվեց, ես մեջքից խփել էր, այսինքն Սերժ Սարգսյանը զանգելա անմիջապես զանգելա, և ես ասել եմ, ես եթե քո գործընկեր լինեի, քո կողքին կլնեի և կոալիցիայում կլնեի, ես ընդդիմադիր եմ իմ ընդդիմադիր գործընկերների հետ, և ամբողջ թիմին տեղյակ եմ բայ, թիմի ցավն էլ տանեմ, բոլորը մի մարդու պես, որ ասել եմ, ասում եմ, այն ժամանակ դեռ այդպեսին ոչ մեկի մտքով չէր կարա ասնել, ոչ մեկի մտքով, բայց ես մոռանալով ամեն ինչ, որ արդեն կոկորցեր ասել, որ պետք է պրծնենք, բայց ես չեմ ցանկացել արուն թափի, և ասելով, որ մենք կողքին ենք, պաշտպանելու ենք և թույլ չենք տալ ձեռնացի վերցնելու, և խորհրդարանում դες ոչ թե ստից բարեր եմ ասում, ես ինչ թույլ չեմ տվել գլուխ գովալու բաներ ասեմ, ու հիմնական խնդիրը երկրորդ օրը հարցը չբարձացեցին խորհրդարանում, իրենց անձեռնացություն վերցնելու, իրենց կալանավորելու, որ ասել խոսում են մեզ, մենակ, 3 հոգով, 3 հոգով հեղափոխություն ա լինում, ասեն թե Արեմ Սարգսյան այդքան նվիրյալ, ես ասեմ, նայելով այդ մարդու այդքան չեմ շփվել, որ իր կյանքը կտա իր նպատակի ծրագրի համար, Մարուկյանը ասեն թե մանեն, ոչ մի բան չեն արել, ինքը մենակ 2 հոգով հեղափոխություն արեց ու մարդիկ էլ տենց եկան, չի կարելի, եղբաջան ասեն թե, կամ խորհրդարանում որ պետք է լիներ ընտրություն, առաջինը եթե Ծառուկյանը 1/3-ը չտար, ու ամենակարևորը մի բան էլ ասեմ, երբ որ Սերժ Սարգսյանը այդ մեր հայտարարությունից հետո հրաժարական տվեց, այդ ժամանակ արդեն հրաժարականից հետո սառույցը կոտրվեց, արդեն հազարավոր ժողովուրդ դուրս եկավ, մինչև դա ես ուզում եմ ասել իմ ժողովրդին, իմ ժողովրդը բոլորն էլ գիտեն, բոլորն էլ տեղյակ են, ես ուզում եմ իմ ժողովրդը ինձնից լսի, այն ասածները ես չեմ կարա երբեք ու երբեք իմ ժողովրդին դավաճանեմ, ես կարամ կորցնեմ, տուժեմ հանուն իմ ժողովրդի, որ իրական կյանքում դարել եմ, ինչքան էլ ուզում ես ցեղ շպրտեն, ինչ անեն, միևնույնն է, երկրորդ օրը ելույթ եմ ունենալու, ասելու եմ, և այդ բոլորը պարզվելու է և գնալու է, 1/3 ձայնը տվել եմ, ես կարա ինտեգրացիոնը դնեի, հարց եմ տալի, 1000 ձևից, աշխարհից, տարբեր նախագաներ, վարչապետներ, գործարարներ, Էմիրատներից, Եվրոպայից, Անգլիայից, Ռուսաստանից, բայց ես այդ ամբիցիոս sense մոլուցկով պաշտոնի վայ, դա չարչարանք է, տանջանք է, դա քո ընտանիքն է, պետք է անես ժողովրդը դա զգա, որի հիման վրա ասել են, ասել եմ իմ ժողովրդը ոնց ուզի, ժողովրդի ցավը տանեմ, ասել եմ ձեր թեկնածուին, չեմ ասել Նիկոլ Փաշինյան, ասել եմ իմ ժողովրդը ում ուզի, և հրապարակում եմ պարոն Փաշինյան հետ, ներկա եք ասել եմ ժողովրդյան 10 անգամ էլ լինի ձեր ուզածով ալինելու, ձեր կողքը կանգնացեմ, և 1/3-ը դրել ենք, ներկացել ենք, և իրոք լիգիտիմությունը, այսօր հեղափոխությունը առանց արյան չի լինում, ու այսօր վլաստը հենց այնպես չի տրվում, բայց Ծառուկյանը ամեն ինչ մի կողմ դնելով կանգնել է, օրինական է եղել, ես դեմ չեմ, Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո ժողովրդը ոտ էր հելել,
Արյունով կլներ, ես կլներ, կլներ արդեն, հրաժարականից հետո։ Բայց ես դրել եմ ավելի օրինականացնելով, լիգիտիմ դարձնելով, աշխարհին ցույց տալով, եւ իմ ուզածը ինչը, ոչ պաշտոն եմ ուզում, ոչ փող ձեր ցավը տանեմ։ Ո՞վ եկավ ստուգեց, ո՞վ եկավ ինչ արեց, ասեն թե այսօր ես երկրում պետք է մարդ հեղինակություն ունենա, անուն ունենա, գործ ունենա, ձեր չի տալի, պետք է բոլորը սաղ կատարող լինեն։ Ասեմ թե այսօր ես ինչ վատ բան եմ արել իմ ժողովրդին։ Նայել եմ այսօր, ասեմ թե ժողովրդի վիճակը, նայելով այս ծանրությունը, այս ամեն ինչը, թանկությունը, ամեն ինչը, գործազերկությունը, ներդրում չկա։ Պարոն Տարկյան, ստերից հարց է ծագում, լավ, Նիկոլն ասում է, որ ժողովուրդը պահանջում է և ճիշտ է, որ ընտրությունները ընեն դեկտեմբերին, ինչու դուք չեք ցանկանում այնպես, ինչպես վարչապետն է ցանկանում։ Մի ոպե, պարոն վարչապետը ասել է, պատրաստ են քննարկման, որ պետք է գան քննարկեն, մենք էլ ենք պատրաստ, մենք ասենք ժողովրդի հետ ենք, պատրաստ են քննարկման։ Ինքը ասում է դեկտեմբերին։ Մի ոպե, ասում է, մենք հիմնական ուզում ենք ասենք, թե ինչ որ կառավարության ծրագիրը ընդունված է, ծրագրի կետերը կատարենք, ասենք, հիմի դա կլի դեկտեմբեր, ու մենք չենք ասում, մենք չենք ուզում, մենք ուզում ենք։ Մենք ասենք, թե այսօր իրա կողքին եղել ենք կան, այսպես մենք կանք մեր պետության մեր ժողովրդի կողքին, որը մենք ժողովրդի հետ ենք, ասենք, թե այսօր ի՞նչն է խնդիրը, ես պարզ ասեմ, թող սաղ ժողովրդն էլ իմանան, հիմնական խնդիրը հրատապ լինելու, նայելով, որ քաղաքապետի ընտրությունը, ոնց որ քաղաքապետի ընտրությունը վերափոխեցին հեղափոխության, հիմա նույնը ուզում են ասենք, թե առանց օրենք փոխելու, առանց ես, որտեղ ժամանակ անցնի, ասածները իրականություն չի դառնում, ինչ որ ժողովուրդը սպասում է, խանգարող կա էս, թե էսը, բայց մենք պատրաստ ենք, էլ ենք պատրաստ, նորից եմ ես ասում, այդպիսի հարց չկա, որ մենք ինչ որ ուզում ենք խանգարենք կամ ես ինչ անեմ, մենք մեր ժողովրդի հետ եղել ենք, ժողովրդի կողքին կանք, ասենք, թե հիմա մենք կոալիցիայի, ոչ թե կառավարություն, ոչ թե կոալիցիա եղել, համագործակցություն, որ այն ժամանակ հլը մինչև ընտրվելը, որ պետք է թղթի վրա գրեին, պայմանավորվեին Ալենն ու Մելքումյանը, ասեմ պարոն վարչապետ Փաշինյան, մեզ պետք չի, մենք ասենք, եթե համագործակցում ենք, վստահությունն է, առանց թղթի, առանց բանի, ոնց ցանկանաք ծանրությունը ձեր վրա, մենք էլ պատրաստ ենք օդկակար լինելու, աջակցելու, այսօր նույնպես, ոչ թե ես այսօր ինադ եմ անում, որ չէ, իմ ժողովրդի ցավը տանեմ, ավելի շատ եմ անում, հիմա գալիս են 18, 19, 20, 21-ին։ Պարոն Տարկյան, այստեղ նյուանս կա, իշխանությունը ասում է, եթե հիմա մենք օր առաջ չենք ազատվում հանրապետականներից և նոր ընտրություններ չենք անում, երկիրը զարգացնել չի լինում, տնտեսության մեջ ներդրումներ չեն լինում, բարեփոխումներ չեն լինում, եկեք օր առաջ ազատվենք։ Եղբայր, ազատվենք, հիմա եթե ասենք, թե ասում են, այսքան մեր ներդրում ենք բերում, հիմա բերել ենք ասենք, թե ներդրումներ 2 միլիարդի ներդրում պետք է անեն մեր երկրում, որ ասենք, թե ծախսերը ես կատարել եմ, թուղթը ստորագրած է, ասենք, թե տրիկոտաժի քաղաք են կառուցելու, որը Սիրիանը ամբողջ ապահով է, ասենք, թե Եվրոպային, հիմա Սիրիայի վիճակը նայելով, որ 30-40 տարի չեն կարա կառուցեն, էլի պրոբլեմներ ա, ուզում են այստեղ ներդրում անեն, որ եկել են արևային պանելների, սրբիչի, ասենք, տեղեկատվական տեխնոլոգիաների, բիտքոինի, որ մարդիկ ասենք, թե անում են, հիմա ինչ որ հոսքը կանգնել ա, դե ասում են շուտ անենք, որ սկսվի հոսքը։ Մի ոպե, դա ոչ թե հոսքը կանգնել ա, ինչ որ օրենքի, որտեվ օրենքը խորհրդանը բոլոր պատգամավորներ կողմնակից են ներդրման զարգացման, եթե այսօր ճանապարհով 2 մեքենա գնում ա, հիմա մեկը ասենք, թե քո գործընկերներն են, կանգնացնում են անտեղ իրար հետևից գնում են, կանգնացնում են, պարկացնում են ասֆալտին, մի հատ նկարելով, ինչ որ ցույց տալով, ինչ որ ասեն, լավ, կարող եք արդեն գնալ, ո՞ր մարդը կգա, ո՞ր մարդ ունեն, այսօր աշխարհը նայում ես, պարկացնում ասֆալտին, ինչի համար, պետք է հանցագործ լինի, ռեցիդիվիստ լինի, մարդասպան լինի, ճիշտ է թե ոչ, սովորական մարդին հիմա գնում ես, իրեք հատ մեքենա իրար հետ, ոչ կարող խանգարել, դա է խանգարողը, այսօր հիմնական խնդիրը, ես ուզում եմ ասել, պարոն վարչապետը այդ հակահեղափոխական մարդկանց իր թիմում պետք է մանգա, այսօր ինքը այսպես ասում, իր գլխավոր օգնականը Արսեն Գասպարյան, ի՞նչ ասում, ասում է, ի՞նչ կապ ունի խորհրդանական ընտրությունների ներդրումների հետ, բացեք կարտացեք, բացեք կարտացեք, ես նորից եմ ասում, հիմա ես բերում եմ ամսի 18-19-20-ին 5000 ներդրող, որոնք մեր երկրում փող են դնում, 5000 ուկի,
Դա եթե ուիրանսներ տեղ լինի կարող է ավելի շատ, հիմա կարող է քիչ լինի տեղերը, ավելի պակաս։ Եվ ամսի 26, 27, 28-ին աշխարհի տարբեր երկրներից գալիս են ներկայացնելու որ ոլորտները, որը մենք կարանք, որա զարգացած չի, գումար դնելու, զարգացնելու։ Մենք այդ բոլորը տիրապետում ենք, եղբայր, մենք օդի մեջ բաներ չենք ասում։ Պարոն Տարկյան, Նիկոլ Փաշինյանը ասում է, ժողովուրդը ուզում է դեկտեմբերին։ Ժողովրդի ցավը տանեմ, ժողովրդը ուզում է դեկտեմբերին, եթե ժողովրդը ուզում է, ուրեմն մենք էլ ենք ուզում։ Մենք ասենք, թե այսօր այդպեսի խնդիր չունենք ժողովրդի հետ, ես ինչի համար եմ չարչարվում անում։ Ժողովրդի համար ես ապահված մարդ եմ, խնդիր չունեմ ոչ պաշտոնի, ոչ ասենք թե գումար վաստակելու, այլ ամեն ինչն էլ ուզում եմ լավ լինի, որ այսօր այդ հնարավորությունը, ծանոթությունը օգտագործենք, իրականացնենք, զարգացնենք, ծաղկացնենք։ Դա է ուզածը։ Իմ ժողովրդի ցանկությունից մի քայլ հետ գնացող չկա։ Նորից եմ ասում, ոչ թե դա խոսքեր են, ախ եղբայր, իմ ժողովրդի ցավը տանեմ։ Եթե ես գնում եմ հասարակ ոլորտ, որ մարդ ասենք թե գումար եմ տրամադրել, պարարտանյութ, ասենք թե դեղորյակ եմ տրամադրել, կարկտա հարվելա, մարդը չի կարատա, ասում է թե ու մի տարի հետաձգի, որ մեր խաղի գումարներից չվերցնեք։ Ասել եմ ձեր ցավը տանեմ, եթե իրոք մարդու վիճակը սա է, ոչ թե ձևական բարեգործենք, ոչ էլ լավ մյուս տարի, ասել եմ իմ սրտին չի նստի, բոլոր այդ 500 000 դոլար ջնջեք, չեմ ուզում։ Ասել եմ, կամ նայեմ եմ հիմա այս տարի կարկտա հարվել է, այսա ցրտա հարվել է, բերքը շատ չի, հիվանդա, ինչ եմ ասել, 120 դրամ եմ ընդունը, ձեր ցավը տանեմ 150 դրամ, գոնե մենակ թող, ես տուժեմ, իմ ժողովուրդը չտուժի։ Դա իրանց համար մեծ բան չի, թեթևակի ուշադրությունը, ոգևորվածությունը ու թեթևակի հարցի լուծումը իրանց գոյատևությունը պահելու համար։ Ես կյանքի գործի մարդ եմ, իմ ժողովրդի հետ եմ, իմ ժողովրդի կողքին եմ, ոչ մի բանով, ինչ որ ես արտոնություն ունենամ, ինչ ճիշտ հասկացեք, բոլորը հավասար են օրենքի առաջ, մարդկանց թուրիմացիան մեջ են դնում։ Ես նորից եմ ուզում ասել, ես նվիրյալն եմ իմ ժողովրդի, ոչ թե խոսքերով, իմ արածով, ինձ գործնեությամբ։ Ինչ քաղաքական քայլեր եք անելու հիմա։ Քաղաքական քայլերը ես հենց նոր ինքնաթիռից իջել եմ, տեսնելով այս մտահոգությունը ժողովրդին, հակահեղափոխական, դո հակահեղափոխական հեղափոխություն արինք բրցանք, հակահեղափոխական չի կարա լինի, ամոթ է։ Մարդիկ եթե ցայտոտի մեջ են ընկնում, ուրեմն իրանց հետին մտկերից են ընկնում, ձեզ պարզ ասեմ, ես պարզում ակուր եմ, այլ կազմակերպել եմ, որ պետք է հանդիպումներ լինեն արտախորհրդանական բոլոր այն ուժերի հետ, ով հանդիպում չի ունեցել Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հետ։ Թարմացնելու են կյանքը, շարժվում է, մենք չենք կարա ձեռներս ծալենք մյուսների պես, նստենք սպասենք, մենք ապրում ենք, ես ինձ լավ եմ ուզում, որ իմ երկիրը հզոր է, որ իմ ժողովուրդը զարգանում է, ժպիտ կա դեմքների։ Այսինքն դուք հանդիպելու եք այն արտախորհրդանական ուժերի հետ, ովքեր չեն համագործակցել Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի հետ։ Չեն հանդիպել, իհարկե, ես իմ համար արտախորհրդանական ուժերի հետ հանդիպումներ, իմ թիմակիցների հետ նախապատրաստական աշխատանքներ եմ կատարելու խորհրդանական ընտրությունների համար, իհարկե։ Իրաց ցավն էլ տանեմ, ով կտա իրա ձայնը, կտա, ով էլ չի տա, էլ իրաց ցավը տանեմ, ում էդ հույսակապում, ես ասում եմ, իրանք էլ ում էդ հույս են կապում, պարտավորեն պահանջելու, ամեն ինչը, ես նորից եմ ասում, ժամանակը ճակերտները շատ չեմ բացում, ես ասենք թե հզոր մարդ եմ, բանի մարդ, ծանր մարդ եմ, ինչ ճիշտ հասկացեք, ամեն ինչ ապացույց է, ոչ թե խոսքերն են, արած գործերն են և քայլերն են։ Այսինքն, ա, դուք հակահեղափոխությանը չեք միացել, հանրապետականներ չեք համագործակցելու։ Լավ, դուք գիտեք, չէ, որ նա 15 թվականի ինչ կատարվեց։ Էլ ոնց դրանց հետ ինչն էր պատճառը, որ ես իմ ժողովրդի կողքին եմ եղել, իրենց պաշտոնները, ասածները չեմ համաձայնվել, և տեսակ ինչ կատարվեց։ Գոնե չի կարելի, հասկանում եք, մարդուն անտեղի տեղը ինչ որ բաներ ասելու, բաներ վերագրելու, 15 թվականին իմ տեղը ով կարար դիմանար։ Կամ ինչ ասես առաջարկել են, բայց ես ընտրեցի իմ ժողովրդին, ես իմ ժողովրդ հետ եղա։ Ու ես իմ ժողովրդին չտարա արնահեղության, ոչ թե իմ հետևից 3 հոգի, 10 հոգի, 20 հոգի էր գալու, ամբողջ ազգն էր, ամբողջ ազգը, ոտքի վրա էր, իսկ դա հենց այնպես չէր կարա լինել։ Պարզ է, կհաղթեինք, բայց ինչով կհաղթեինք։ Պարոն Տարկյան, փաստացի դուք այլևս կոալիցիայի մաս չեք, հիմա ձեր քաղաքական դիրքորոշումը և աշխատանքի ձեր ինչպեսին առնելով։ Ուրեմն նույնը ավելի ուժեղ,
ես ասենք թե այսօր հեղափոխության կողմնակիցն եմ, իմ ժողովրդի կողմնակիցն եմ եղել եւ այսօր ասում եմ ավելի շատ եմ անելու։ Հիմա որ ասում եմ 18-19-20-ին գալիս են 5000 հոգի, դա անում եմ իմ երկրի, իմ ժողովրդի համար։ Պատասխանատվությունը իմ վրա է։ Ես եմ իրենց ասենք թե այդ գարանտը եւ գալիս են 26-27-28-ին, որը դա գալիս են էլ մոտ մի 25 երկրներից համապատասխան ներդրումների համար, որ ոլորտները, որ ծրագրերը կազմեն եւ համապատասխան մարդիկ կան ներդրումների։ Ես ավելի շատ եմ արել, հիմա ասենք թե կառավարության մասը ինքն կազմում, հիմա չեն կազմում, հիմա համար դա ոչ մի բան չի փոխի։ Ես այս երկրով ապրում եմ, իմ ժողովրդի ցավը տանեմ, ես տեսնելով, համատելով այդ քաղցությունը, հույրասիրությունը իմ ժողովրդի, իմ ուզածը որ նաս դեմքին ժպիտ լինի։ Ու իրենց այն ժպիտը իմ ժողովրդի, որ հեղափոխությունից հետո եղել է, ես առաջորդն եմ ասել, մեր ուզածը, որ դա միշտ այդ ժպիտը լինի, ոչ թե ժպիտը լինի այդ հույսով հավատով մարի եւ ուզում եմ այդ ժպիտը հարատև լինի, ոչ թե մենք կարանք մեր ժողովրդին խոսքերով ասելով կերակրենք, պահենք, դա թող տևի 6 ամիս, թող 6-ը մի տարի էլ տևի, բայց այդ ժողովուրդը ամեն ինչը տեսնում է, պետք է քայլ-քայլի հետ քայլեր կատարվեն, որ ժողովուրդը դա իր առօրյայում ապրելակերպում, երկրի հզորացման, տնտեսության զարգացման եւ իր ապրելակերպի մեջ դասկա։ Ես դա ուզում եմ, որ դասկա։ Շնորհակալություն, պարոն Խաթրյան։